Ուզում եմ իմանամ Գևոր Գերիցյանի վերաքնիչ բողոքը պիտի քննվել այսօր, որևէ նորություն կա։ Ինչ պատճառը բանցամ։ Դատախազը չկա նորից, ինքնին ինչ նոցեցի որ Գևոքին է ապահովեն։ Հա, այսինքն նախորդ նիստին էլ չկար, չէ՞ դատախազը։ Այո, նախորդ նիստին էլ չկա։ Իսկ ինչ-որ միտում կա դրա մեջ։ Ես պահին չեմ կարող հստակ պատասխան տալ, ամենայն դեպքում ենթադրում եմ, որ երևի թե մեղադրողը ասել բան չունի եւ դրա մասին խոսակցում է դատարան թույլ չեն տալիս, որ ներկայանա։